Vitamin Production-ը ներկայացնում է Պահածոներ անտարի շատ համեղ է Թեյդը զգաջերմությունը Քեզ հասանելի, դու հասանելի։ Ազատության 24 կոտորակ 44 հասցեից, այսինքն Վիվալդի հոլից, ես ձեզ ասում եմ բարի գալուստակում, որտեղ բոլորը ամեն տարի պարտադիր ուտում են աղի բլիթ։ Մարդա ութած, կետչուպով, մայոնեզով, թթույով ու զապիվատով։ Բարի երեկո, բարի գալուստում ես կլավ։ Երաժշտական լավ տրամադրության հերթական չափաբաժինը Վիվալդի բենդի մեր երաժիշտների կողմից բարձր ծափարություն էր տղաներին։ Բրավո։ Եվ անցնենք առաջ։ Իսկ այժմ բեմ արդյոք տրամադրում ենք նրանց, ովքեր շատ են ուրախանում, որ ձյուն է գալիս, որովհետև փողոցում ինչքան ձն է մարդկա, վրայից գազարը պոկում, ուտում են։ Ստորիզեջ դեպեմ արդակում, Պոնջ, Զիրոյան, Սոնա, Թոմա, Զարա, Գնացի։ Ո՞նց է տրամադրությունը դահլիճում։ Բարի ձեզ, բարի ձեզ։ Վաո։ Հուսով ենք էկրաններից մենք ով նույնպես լավ է տրամադրությունը։ Իմիջ այլոց նախանձում են Լուիզան և Չարենցը, որ մենք կարողանում են գազար ուտել։ Որտեղ իրանք տարիքով մեծ են, էլ չեն կարողանում։ Կարող են մենակ գազարի փյուրե, օրինակ։ Ձորքում են տոր ես տալիս։ Չար, այո։ Ձիրան ջան, ուրեմն միանգամից եկեք չչարաշարենք ձեր համբերությունը եւ առաջին ստորին պատկերացրեք ինչ որ մի աշխատանքի վայրում։ Հա։ Չէ, շատ լավ էր, շատ լավ էր։ Լավ են երգում։ Հա, ընտիրա, ընտիրա, բայց մի էսպիսի խնդիր կա, մեզ մոտ ֆանագրամա չեն երգում։ Այսինքն ֆանագրամա հետո չեմ կարող երգել։ Չէ, ֆանագրամա ընդհանրապես չի կարող երգել։ Մեզ մոտ միշտ կենթանի հնչողությունը, մեր ժողովրդն սիրում է կենթանի հնչողությունը, այնպես որ չեն կարող։ Դասենք, բայց որ մի օր ասենք հիվանդ լնեմ, ասենք խոսքը օրինակ, չեմ կարող։ Չէ, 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 չի կարող։ Մեզ մոտ չի կարող, մեզ մոտ այդպես դրված է, որ օրենքն է այդպես, որ չի կարող տենց դինել։ Այսինքն առանց ֆանագրամա։ Հա, ժողովրդին մենք չենք խաբում։ Բայց օրը 4500 դրամը տալիս եք։ Ոնց պայմանավորվել են։ Այո, ոնց պայմանավորվել են։ Արդեն կարամ աշխատել։ Արդեն այսօրվանից կարող եք աշխատել։ Հիմա էլ կարող եք աշխատել։ Մերսի շատ։ Խնդրեմ։ Հալելույա։ Վիվալդի բենդեր, բարձր ծափահարությունները, սիրելի ընկերներ։ Հաջորդ ստորին պատկերացրեք Հայաստանի բանտերից մեկում, Բերդում, Գաղութում, ոնց գիտեք, էլ լինի։ Աղբենես բանտուխ ես նստևոր։ Արա հորս անև չես պատկերասնի աղբերս, միատ պղա կար աղբեր, զույկ աղբեր են, մերնեմ կեզ փող էի պարտքիր, անց աղբեր, արա ասի մտնեմ դրանստում խպեմ պրծնեմ աղբեր, այդ պարտքերը ջրվի էթա, արա հորս անև են էլ սկրիտի կամերը կր տեսան պալի տեղ աղբեր, 20 տարի փագին, արա հորս անև, աղբեր բա դու ինչ իմար ես նստևոր։ Աղբեր ես ես հարևանից ես ավտոն ուզեցի, ասի եթեմ դիլիջան գամ չտվեց, ես է ինչա աղբեր դուրը բացի թակում, սենց պրովուլ կեքով խոտ տվի, սենց կշում եմ դիլիջան, մեկ է հայլով նայեմ, տենամ տատը մեջ նա որս արը, վաղցա դուրը բացի մեջ իս թրը տատանգավ ձորը, յոտ տանի, յոտ տանի տպին ընգիրես։ Մերնեմ կեզ, բա դու չի իմարես նստե աղբերս։ Հարացավը տանեմ, մի իրեք օր առաջ հելա տնից, ես մեր դեմի հարևան համո պապին, հելավ կարգին մարդ է էլի, սրտանց, ջիգարով,
Հելավ, տենց դեմս պավ, Տիգրան ջան բարլուս, ասի բարլուս, համոձա, արա ոչ տարա, ոչ բերի, իշկան ուժ ունեմ բոքսիս համոյի ճակատին, գլուխը մտավ տոկերի մեջ դրած, շխկած ընգավ գետնին, բայց շմերավ էլի, բրնին ինձի մի տարի նստած չին, աղպեր միջև գործը տենան ինչ ալում, ատես, բոքսի եկա էլի աղպեր. Արա, հորը սարև էտ մարդը կեզ ինչ էր արա, ենգ էր որ խապիր։ Ինչի մարը։ Արա, ոչի բանը չեր արա, աղպեր։ Արա, հոգնել եմ, աղպեր, ես ատել։ Արա, նորը պսակվ է, աղպեր։ Արա, ես կնի կսեն կանա խոսում, հորը սարև։ Արա, շան լապը Հաջոր ստորին պատկերացրեք շատ հետաքրքիր մի օր ընկերներով։ Կնը գլա, արի, Սոնա Մատևոսյան, արի, Կնը, Սոնա Մատևոսյան, ծապարանք։ Կարև ձեզ։ Տակ։ Արի, գյանքը, սարի, այս էր Արսեն ենց տունը եսա, չէ վայթե։ Դեպ, դեպ, դեպ։ Արա, Բարև, Չորցով է։ Ես քո կնգայ եմ, դու իմ կնգայ եմ։ Ես։ Մի լար, ամեն ինչ նորմալ է։ Չես հիշում այն օրը խոսացել ենք։ Խոսացել ենք։ Ես չէ, վստահ չեմ, էլի ես։ Հատվով տակիս դուրս կգա կնիկըդ։ Արա, լավ չես, հորսանց արև Սայուզի մաշտաբով ասի։ Նու ես ասի։ Աղպեր, արա, բայս մարդ որ չպտի իմանա սրա մասին, հորս սուրը։ Արա, պտի իմանա չորսով ենք, մարդ իմանրը կկանչենք իրանք է կգայնելի։ Հանտես կտարում կանչեն էլի ինտերնետ բան, արա։ Չե, աղպեր, միաստ էլ սպասի էլ էսի դեբյութն ա, մի Հաջոր ստորին պատկերացրեք ամուսինները տանը։ Կյանքըլ, միատ նայտես այս ակնոցին սազում, ա։ Կյանք հանի էլի, ոնց որ չմ օլն ես։ Միատ իսկ ես ակնոցը կարող այս ակնոցն ասազում։ Լով էլի, գոգո ինչ ես խոսում, միատ Իսկ կարող այս գլխարկը դնեմ սենց ավելի լավ լինի։ Սենց վապշը չմ ո, ես կյանք, ես ինչ ահանի միատ։ Չեմ ասկանում, ոչ մի շոր չի սազում ինձ։ Լսի, խնդիրը շորի ու ակնոցի մեջ չի, դու տենց օպշի չմ ո ես։ Արա, դես գուշասեք նոր էլ է, վագի ստուդիա ճանշտուակարություն այս գործերի համար։
Այո, ես կոմս գրիլ ա ուժը ժողովուրդ ժանդարը։ Էժանով կդրենք տան։ Մեր վերջին ստորի համար բեմ հրավիրում մեր ամբողջ անձնակազմին Ոմսլավի, այսքան ստորի էլի։ Տափարը գերեզգույների լավ ասկեցին։ Մեր վերջին ստորին պատկերացրեք դերասանները։ Սամսոնովիչը շատ լավ մարդ է, շատ հրաշալի դերասան, արվեստին նվիրված մեկը, հասկանում եք, կյանքում փողի հետևից չի վազել, կյանքում փողի հետևից չի վազել։ Իրան գիտեք ինչ ահռելի սերիալներից կանչել են, ահռելի մեծ գումարներով, օրը 2700 դրամով կանչել են, որ ինքը խաղա սերիալները, բայց ինքը հրաժարվել է այդ գումարներով։ Այո։ Վրաստանի Խամաչիկների թատրոնից կանչեցին ավել խաղա։ 13 լարի էին տալիս, հրաժարվեց, փողը դեռ չունի հրաժարվել։ Բրավո, բրավո։ Եվ մի անգամ էլ հիշում եմ, կաֆեներում Միկի Մաուսի շոր կար։ Առաջարկեցին, ասեցին Միկի Մաուսի շոյր հագնում ես, երեխեքին ես խնդրստում բլդուղանում։ Ամեն երեխայի համար 220 դրամ առաջարկել, հրաժարվել է։ Ինքը արվեստին նվիրված մարդ է, արվեստին, ջատագով ուղղակի, որ արվեստը առաջ գնա և թատերական աշխարհը զարգանա, գումար կյանքում չի վերցրել։ Դե վերցրեք, շահում ենք երեզմաններ պտի լհասցնենք, արի։ Մեջիք բիպը, բորդը բիպը։ Շնորհակալություն, իմիջայելոս ձեզ համարում ենք մի հատ շատ լավ լուր։ Փետրվարի 14-ին Սիրահարների Վալենտինի տոնի արթիվ մենք գտնվելու ենք Ծաղկաձորի Կոմա Կլաբում։ Մենք նշանակումը Women's Club-ը, այնպես որ ձեր զույգին կարող եք վերցնել, գալ ու մեզ հետ ամբողջ երեկոն անցկացնել ու լավ ժամանակ ունենալ։ Շնորհակալություն։ Եվ այսօրվա ստորիները այսքանին էին, բայց դուք ալիքը մի փոխեք, ինչպես ասում են, մենք դեռ կվերադառնանք, այսօր շատ լավ համարներ ունենք։ Շնորհակալություն։ Բայ-բայ։ Women's Club-ում կրկին եկել է ստենդափի ժամանակը, Բեգլարյան Վահե։ Իհարկե այս ազգանունը ձեզ ոչինչ չի ասում, առավել ևս անունը։ Այնպես որ դիմավորեք, բեմը հարթակում է Բոնին։ Բարև ձեզ, ոնց է, ոնց է տրամադրությունը միատ։ Ես շատ եմ պատմել իմ մանկությունից, պատմել եմ, որ իմ մանկություն եղել է դաժան, որ ինձ ծեծել են մեծ աղբերներս, որ ինձ բոքսի փոխարեն տվել են ցիրկ, բայց ես ուզում պատմեմ իմ երջանիկ պահերից փոքր ժամանակվա, թե ինչքանով երջանիկ, հեսա կհասկանաք։ Ուրեմն, երբ որ ես 4-5 տարեկան էի, մենք ունեինք Terminator, այն խաղային համակարգիչներից, ու ես հիշում եմ, որ շատ լավ էի խաղում այդ խաղերը, այն Մարիոն, Տանգերը, լուրջ, ես գիտեի, որ շատ հրաշալի խաղում եմ, լավ խաղում էի, հիշում եմ։ Բայց մի 5 տարի անցնում է, ես դառնում եմ մի 10 տարեկան, գնում ենք մի բարեկամի տուն, իրանք էլ ունեին, ուզում եմ խաղամ ու շատ վատ եմ խաղում, ահավոր, ասես չեմ կարող խաղամ, ու մենոնք ինձ ասում են, որ այն ժամանակ, երբ որ ես խաղում էի ու գիտեի, լավ եմ խաղում, իրականում ինձ տվել են անջատած պուլտ, ու իմ աղբերներն են խաղացել իրականում, ես գիտեմ, ես եմ խաղում։ Մերոնց ասում եմ,
Լուրջ եք ասում, խոսքի խի, բայց բան մաման ու պապան ասում են, հա, ասում եմ, մենք էս բալետ էինք անում, ասում եք լինչ լավ խաղում, լինչ լավ խաղում։ Ասում ի՞նչն էիք բալետ անում։ Նայեք մեր երեխի ինչ դեբիլ է։ Չի ճակում, որ չի խաղում։ Ու հիմիկվա խաղերը տեսել եք։ Ես ասում ուզում եմ խոսամ համակարգչային խաղերից։ Հիմիկվա խաղերը, որ նայում ես, չես հասկանում, խաղա թե կինո, որան ինչ լավն են։ Առաջվա խաղերի ինչպես Մարիոն, այն որ ինչ որ բլոճների վրով թռնում էի, մեռնում էր, վիզը մտնում էր, փորը ընկնում էր, այն որ Դեվին անցնում էր, ավելի Դեվից գեշ հարսնացույն էիր հասնում, ինչ գեշ էր այդ հարսնացույն, ուծում ուզում էր իրան է հաղթ էիր, այդ ես գեշ էր։ Ու երբ որ փոքր ենք, մտածում ես, որ դա դժվար խաղ է Մարիոն, բայց երբ որ մեծանում ես, հասկանում ես, որ չէ, այդքան է դժվար, չէ, այլ դժվար կլներ, եթե Մարիոն սկսեր, գիտեք ոնց, երբ որ հասներ հարսնացուին, ամուսնանար ու խաղը սկսեր այդտեղ։ Մարիոն ամուսնացած, կնի երեխեն տունը ու ինքը դուրս է գալի գործի։ Որ ոչ թե գլխով պատեր կջարդել, այլ պատ կշարեր, աչք կսեր, որ կնի կանաթ հետ կզանգեր, խիչ ես վերցում, որ զանգում, աղջի դե տար ու բեքի մեջ եմ, չեմ լսել։ Որ ոչ թե ինքը կգնար ախուն Դևի մոտ, այլ Դևը շաբաթը մի 3 օր կգար իրանց տուն աղջկան տենալու համար։ Եվ Մարիոն կյանքը արդենս ես կերած է, որ ես արդեն զզվծարը մի հատ բադ չկա, գա գծի մեռն է։ Բայց մենք ինչքան է տղեքը սիրենք խաղեր, ինչքան է խաղանք, միշտ մեկը հայրեն ասած դաբրո տալիս են կանայք։ Փոքր ժամանակվանից է այդ տենց, որ «Մամ, գնդակը քեզ մի հատ ֆուտբոլ խաղանք»։ Մի քիչ մեծանում ես ընկերուհի ես ունենում, որ կյանքս ուզում ենք տղեքով գնանք PlayStation խաղալու, եթե չի նեղանում, կրիպ չի սարքում, գնում ես։ Ամուսնանում ես տուն, արդեն PlayStation ունես, կյանքս կլինի սերիալ անջատենք, մի քիչ PlayStation խաղամ։ Գնում պարտվում եք, կյանքս կլինի մի քիչ խաղամ, հեռախոսով, ուզանի մտածել, հեռախոսով խաղամ։ Բայց տղերքը մինչև 45 տարեկան են տենց, 45-ից հետո էլ տղամարդիկ չես ինչ որ խաղեր խաղալ, 45-ից հետո տղամարդու համար մի հատ խաղ կա, այն որ ինքը դիվանին նստած է, դուռը ծեծում են, նայում է ժամին, պիտի գուշակի ով է։ Ես են արշակենք կլնեն, այդ է տղամարդու համար խաղը։ Իսկ կանաց մոտ հակառակը, 45-ից հետո տեսեք ինչ են խաղում, լուրջ ասեմ, մամաս գիտեք ինչ են խաղում, Քենդի Քրաշը ինչ են, որ գույներ են բերում իրար վրա, որ սա մեծ կանայք են խաղում, կան դե տան բարեկամների մեջ են խաղում, այն որ ասես կարմիրը կապուտին ախտի, կապուտը գազարա գույնի, ես հերվես տանես, որ դիսկացեկայի վիդեո նայիս, գույներ ասա։ Լուրջ ասեմ, մամաս գիտեք ուր է հասել այդ խաղով, սախոն է տախում 17,000, ես եմ օրիորդ լևելն է ասում։ Եվ որ Իրանից վերև գիտեք ով է, այդ խաղը հորինողի մաման։ Սախ հետ են խաղում, լուրջ եմ ասում։ Բայց ես քանի որ 45 տարեկան դեռ չեմ դարձել, ես գնամ PlayStation խաղամ, Ժողովուրդ ջան ձեր հետ բոնիներ մերսի շատ։ Հացոներ անտարի, շատ համեղ է։ Թեյդը, զգաջերմությունը։ Ալսել, կեզ հասանելի, դու հասանելի։ Ներկայացնենք մեր հաջորդ իրավիճակը, Լուիզա։ Պատկերացրեք մի իրավիճակ, ակումբի տնորենը ուզում է աշխատանքից հեռացնել անվտանգության աշխատակցին։ Դիտենք։ Ալո։ Այո, պարոն տնորեն, լսում եմ։ Դե հա, շատ-շատ են բողոքները։ Արդեն մեր 5 մշտական կլիենտից զրկվել ենք այդ անվտանգության աշխատողի պատճառով։ Չէ, չի տարել կորցրել, ուղղակի իրան նենց է պահել, որ էլ չեն գալիս մեր ակում։ Հա, հիմա կանչել եմ, որ խոսեմ հետը։ Լավ, լավ, ես ձեզ կասեմ, տեղյակը պահեմ, շնորհակալություն։ Այ Ճանչել եք ու մի պտի բոքսում։ Հանգստացի մի հատ։
Հա կանչել եմ, արի։ Ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Ես կասեի ինչեր ա եղել։ Ինչեր ա եղել, այսինքն։ Մի հատ անունը հիշացրու էլի, մոռացել եմ։ Անունս Կարլեն։ Կարլեն, Կարլեն կարաս ասես ինձ։ Կարլեն, ես քեզ կանչել եմ, որ ազատ եմ աշխատանքից, դու մեր ակումբին մենակ վնաս ես տալիս։ Ես։ Ու ես։ Շատ զարմացար, հա։ Հա, ի՞նչ եմ արել։ Տեսնում ես այս թղթերը։ Այս ամբողջը բողոքներ է քեզնից։ Հեսա հերթով կարդալու։ Օձիվա։ Օձիվ չի, բողոք է։ Հա, մոտավորապես նույն բանն է։ Ինչ է։ Օձիվներում գոնե լավ բան է լինում։ Ահա, խնդրեմ, առաջին բողոքը։ Ինչի՞ ես գործի ժամանակ խմում։ Բայց քեզ մենակ ինձ ասում, կլուբում ով կա սա խմած էլ։ Տղա ջան, դու աշխատում ես։ Հա, իրանք են աշխատում։ Միտը աշխատում են, չէ՞ որ գալի մեր կլուբ խմում են։ Սրամիտն ես, գիտես, շատ։ Խնդրեմ, հաջորդ բողոքը, երեք չէ առաջին օրը ռուս տղայ ա եկել, որ մտնի։ Ինչի ես ասել ռադեղի։ Ո՞նց, ի՞նչ ա ջոգերնի, ես հայրեն եմ ասել։ Տղա ջան, հայրենի ի՞նչ կապ ունի, մենք կամերաներով նայել ենք, մեջտեղի մատը միջազգային տերմին ա։ Տգետ ես, էլի, տգետ։ Ահ, խնդրեմ, հաջորդ բողոքը։ Մի քանի օր առաջ որստեղ միջադեպ ա եղել։ Մեկը խմած դիջեյն քաշքշել է։ Ինչի՞ չես խառնվել։ Մեկ քեզ ինչի՞ համար ենք պահում։ Դա մորքուրիս տղեն էր։ Այսինքն մորքուրիս տղեն ա քաշքշել դիջեյին։ Չէ, մորքուրիս տղեն էր դիջեյը։ Դեռ հասնի քեղտը գյադը ա։ Դա անորմալ է, հա։ Անորմալ է։ Հիմա մի հատ ուշադիր լսի, հաջորդ բողոքը։ Ինչի՞ ես զույքերին մուտքի մոտ ստիպում, որ համբուրվեն։ Դուք եք ասում մուտքը զույքերով ա։ Ես ասում եմ, համբուրվեք, տենամ հաստատ զույգ եք, դուք թե պրոստը ծանոթներ եք։ Օպրես, հիացած եմ, հիացած եմ, որ հիշում ես, որ մուտքը զույգերով է։ Այդ դեպքում, որ այն օրը վեց տղա ա եկել, ինչի՞ ես թողել ներս մտնեն։ Դե համոզեցի հետ վեցն է համբուրվան իրար հետ։ Հա։ Ես դու դեբիլ ես, ես չեմ հասկանում։ Բայց ի՞նչ ես, քի։ Խոսեմ հաջորդ բողոքը։ Ինչի՞ ես ռուսների մեջքը տրորում մուտքի դեմը։ Ասեմ, որտեվ դրանք խասյաթ ունեն։ Այդում խմում են էժան-էժան, ասես խանութից առած խմիչքներ, գալիս են մեր կլուբ ծերի տժում են, բան չեն արմ խմելու։ Ես եմ մատ եմ տալիս, ասես տրորում են, խողոյաղանան մտեն մեր կլուբ առևտուր անեն։ Լսի։ Ձերման եմ։ Լսի, հերիք չի քո գործն ես վատանում, մի հատ էլ մյուսներին ես խանգարում։ Ով ես։ Հա։ Ես։ Ու արի դա զարմացար, ախնդրեմ։ Ում եմ խանգարել։ Մի րոպե, լսի ուշադիր, ուրփատիրիկ ունեմ պիկ ժամին, ինչի՞ ես բարմենին վերցրել ստիպելով տարել սեվան։ Ասեմ, դա ինքն էր մեղավոր։ Ընձի ասես սեքս on the beach կուզես։ Ասի հա, դու գնա տարասովա։ Չի դու հա դեպիլ ես, տղա ջան, սեքս on the beach-ը կոկտեյլ ա։ Ո՞նց կոկտեյլ ա։ Ես կոկտեյլ եմ ոնց սեքսան եմ սաղ մեջը սառուցա։ Հետաքրքիր է։ Չէ, դու լրիվ արդեն քեզ ձեռս առնում, լսի։ Ով ես։ Մատուցողները բոլոր հերթով քեզից բողոքում են։ Լսի, ինչ ես մատուցողիների հետևներին ճտտցնում, հա։ Ասեմ, դա ես իրանց համար եմ անում։ Հանուն իրանց։ Այսինքն ես չտեսնում եմ որ այն լկտի խուժան կլիենտները տենան, սաղ մտածան այդ աղջիկի իմ հետ են։ Որ հանկարծ առիթավոր է, էլի։ Համեսախ հետերները փոշի ալնում։ Լսի։ Դրամա թափի տալիս։ Տղա ջան, դու ես աթորի վրա փոշի լցնում, որ գան նստեն այդ աղջիկները, որ հետո թափ տաս, հա։ Ահա։ Մենակ վատ բաներն եք ասում ախր, լավ բաները չկա ջեմ ժոգում։ Լավ, լավ, հեսա, մի րոպե, մի րոպե։ Հավաքա 100-ն, ինչի ես խփել քցել պոլին։ Հավաքա 100-ն ասեմ, դուք եք ասել։ Այսինքն։ Հա, ինձ ասել եք ով դուրս գա կլուբից, հաշիվը փագած չլինի բռնի։ Դուրս էր գալի լաուրտան, ասի լաուրտա, հաշիվը փագել ես։ Ասես չէ, Պետրո քաշի տավի սա ոճար, ոճար ջեբից ընկա։ Հա։ Դու լրիվ ցնդած ես, տղա ջան, մի րոպե։ Մի րոպե, հաջորդ բողոքը։ Այն ուկրաինացի աղջիկը ուզեցել է բարից խմիչք վերցնի, խնդրեմ, ինչի՞ չես թողել։ Որտեւ ես գցել եի իրան տանը հյուրանոց։ Եթե որ մեր բաժակը խմեր, վատանալը չտանայի ոչինչ։ Ես դուս եմ աշխատում, ես աղջիկ ես կպցնում։ Հա, այն օրը կլուբի ներսում որ մարդա վատացել։ Ահա, տեսեք, մարդա վատացել, լավ բան է, մարդը զանգել են վրաս շտապօգնություն։ Ճիշտ է։ Զանգել է շտապօգնություն, բա որ եկել է շտապօգնություն, ինչի՞ չես թողել ներս մտնեն այ տղա։ Որովհետև սա կապույտ սպարտիվ կեքով էին։
Ասել եք սպարտակը ոչ մեկին չթողեմ ես։ Բնակով է ելել։ Բնակով է։ Դուք չեն դու գիժ ես թե մեզ ես գժի տեղ դրել։ Չէ, Լուսինե ջան, ես եմ գիժ։ Ապրես, դե հիմա ես քեզ գործից կազատեմ, խելքդ գլուխդ հավաքես գոնե մի քիչ։ Լավ էլի մի ազատեք ինձ էլի գործից, ես քնի երեխա պիտի ունենամ։ Այս լրիվ մոռացել է, ես շատ կարևոր եմ։ Լսի, այն օրը որ ռոք համերգի ժամանակ բարձացել ես բեմ ու բարաբանները ջարդել ես, բացատրություն տուր հենց հիմա։ Ասեմ, տես այն գիտարիստը նվագես, գիտարը տվես ջարդեց, ասի ես է բարաբանը ջարդեմ։ Խրա քաթը տվի ոտս եմ մտավել դահոլի մեջ։ Դեբիլ ջան, դե կբերես այդ բարաբանների փողը կտաս։ Խինքը գիտարի փողը տվելա որ ես բարաբանն եմ։ Վերջ, քոյդ անիմաստ է խոսալը, վերջ ազատում եմ քեզ աշխատանքից, հենց հիմա դուրս արի, հենց հիմա։ Ամեն ինչ մի հեր ասրիկ աշխատանք։ Օ, ես ի՞նչ էր, ես ի՞նչ կարակ պատիժեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես աշխատանքի համար եմ եկել։ Ճճոգի։ Էս զլենձը չհանած ուրիշին եք բերեմ գործի։ Նա, օխոլո։ Նա, օխոլո։ Արա հոփ, արա հոփ, արա հոփ։ Ես խփում արա։ Ես բոլորի գործի համար եմ եկել։ Այո, այո, քներես, ինձ չանա գործ։ Հելա, արիստե։ Հելա, քներ, արիստե։ Շնորհակալություն բարձր ճանապարհեք մեր ռեզիդենտներին։ Եվ անցնենք առաջ, այսօր Women's Club-ում ունենք շատ հետաքրքիր, շատ կարևոր հյուրեր մեր ողջ ազգի համար, ում հետ մենք սրտանց և սիրով ուզում ենք շփվել, որովհետև այսօր Women's Club-ում հյուր են բասկետբոլի Հայաստանի ազգային հավաքականի ներկայացուցիչները։ Միաց բարձր ճանապարհենք։ Հավաքականի տնօրեն Արա Պողոսյան։ Մեր ճանապարհությունները։ Ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արթուր Նազարյան։ Մեր ճանապարհությունները։ Ազգային հավաքականի ավագ Ալբերտ Թաթևոսյան։ Ճանապարհությունները մեր։ Եվ Մականի Whiteside Քրքորյան։ Մեր բարձր ճանապարհությունները։ Ինչ վիճակում է Հայաստանի բասկետբոլը, որովհետև շատ շատերին է հետաքրքիր, օրինակ մեր հավաքականի խաղերը, մոտակա խաղերը, ուր ենք հասել, ուր ենք գնում, այդ ամենի մասին խնդրեմ։ Քանի որ աշխարհի առաջնության ընտրական փուլն է սկսվում, առաջին հանդիպումը կանա Վիեննայում փետրվարի 22-ին Ավստրիայի հետ, իսկ փետրվարի 25-ին մարզահամերգային համալիրում կհյուրընկալենք Ալբանիայի հավաքականին։ Այս 3 հավաքականները պայքարում են հաջորդ փուլ դուրս գալու համար։ Ալբանիայի հետ խաղ, այնուհետև Ավստրիայի հետ խաղ, հետո Ալբանիայի հետ։ Այո, Ավստրիայի հետ Վիեննայում, Ալբանիայի հետ Երևանում։ Ահա, որտեղ է խաղը անցկացվելու, ո՞նց են մարդիկ գալու, տոմսերը որտեղից են ձեռք բերելու։ Տոմսերը վաճառվում են ticketon.am կայքում։ Ցանկացողները կարող են, արդեն ընթանում է վաճառքը, կարծեմ նույնիսկ մոտ 1500 տոմս արդեն վաճառվել է։ Կարծում եմ լեփլեցուն կլինեն տրիբունաները։ Հասկացա։ Իսկ ընդհանրապես հետաքրքրություն կա հայերի մոտ բասկետբոլի նկատմամբ։ Օրինակ, ֆուտբոլի հանդեպ բոլորս էլ գիտենք, էլի, որ չկա։ Իրականում կա, թե ֆուտբոլի, թե բասկետբոլի, հաշվի առնենք, որ մեր բոլոր դպրոցները գոնե նվազագույն պայմանները ունեն բասկետբոլի, բասկետբոլը բոլորին ծանոթ մարզաձև է, բացի այդ վերջի տարիներին ճիշտ է ոչ միշտ Հայաստանի հավաքականը խաղեր ունեցել, բայց մի կա մարզամալերում միշտ լեփլեցուն է եղել տրիբունաները։ Բացի այդ, անցած տարի մենք Լոս Անջելեսում ընկերական հանդիպումներ ունեցանք Ֆրանսիայի հետ եւ երկու հանդիպումներն էլ sold out էր դասարանցիներով։ Ընկերական հանդիպում ո՞ր էր։ Չէ, ընկերական հանդիպում ոչ կա ֆուտբոլ։ Ընկերական հանդիպում, այսինքն ոչ պաշտոնական։ Հա։ Մրցում չի, էլի։ Ուղղակի Ֆրանսիան եկել էր մեր խաթեր։ Հաշվի առնելով, որ Հայաստանը եւ Ֆրանսիան բարեկամ երկրներ են, նաեւ բասկետբոլում էր դա արտացոլվում։ Շատ էս ամենտեղ ֆրանսիացիները ցույց են տալիս, որ մեր ընկերներն են, մեր բարեկամները։ Ռուսներն է կգային, բայց Ամերիկայում կարող է խնդիրներ լիներ։ Հասկացա։ Իսկ մեր հավաքականի նախ ունենք, չէ՞, առաջնություն Հայաստանի առաջնություն։ Այո, Հայաստանի առաջնություն։ Քանի թիմ է մասնակցում։ Բարձրագույն խմբին 6։ Բարձրագույն խմբում 6։ Հավաքականի տղաներ ունենք արտերկրներից բնականաբար։
Որտեղից? Արգենտինայից, Իսպանիայից, առաջնությունում հանդես եկող եւ քանի որ մեր սփյուռքը շատ մեծ է հատկապես ԱՄՆ-ում, ԱՄՆ-ում էլ բասկետբոլը մեծ մասնակցություն ունի, հիմնական մեր ներուժը ԱՄՆ-ի Կալիֆոռնիայի հայերն են։ Կալիֆոռնիայի հայերը։ Ահա, հենց Մականին Քրքորյան, որը մեր ազգային հերոս Քրքորյանի հերրավոր բարեկամն է։ Նա եւս ԱՄՆ-ից է։ Նա եւս Քրքորյանի բարեկամն է, դրա համար է կանչը, թե լավ է ԱՄՆ-ի համար։ Չի ճանաչած, հետո իմացանք այդ մասին, արդեն ուշ էր։ Բայց ինչքան ուշ էր։ Բավական ուշ էր։ Հա։ Հասկացա։ Եվ նկատի ունեմ, որ ԱՄՆ-ում բասկետբոլը շատ տարածված է, հատկապես մեր հայրենակիցների շրջանում։ Մոտավորապես 7-8000 հայ երեխա կա ԱՄՆ-ում բասկետբոլ պարապող, հենց մենակ Լոս Անջելեսում։ Արթուր ջան, բասկետբոլը ոնց որ ասում են բոյովների խաղ է, հա։ Մենք հայերս մի քիչ տենց վիճակագրական այդքան էլ բոյով չենք, էլի։ Դժվար սպորտ չի մեր համար։ Դժվար չէ այդքան մարդ գոնե 10 հոգի գտնելը, 20 հոգի գտնելը։ Դե իրականում 1-2 հոգին են, որ պետքա լավ բարձրահասակ լինեն, երկուսից վերև։ Այդ առումով դժվար չի։ Հարցակվողների մասին է խոսքը։ Կենտրոնականների։ Կենտրոնականների մասին։ Դանկ անողների մասին է խոսքը։ Դանկ նույնիսկ կարճերնել են կարողանում անել։ Կարճերնել։ Ես կարամ դանկ անեմ։ Ժամանակի հարցը։ Հենց հետաքրքիր եք խոսում։ Ես ավելացնեմ, որ կարճը հասակ ասածը Չարենցի հասակի մասին չի, էլի։ Ես պարապել եմ բասկետբոլ։ 6 ամիս։ Հասկացա։ Օրինակ պաշտպան է Ալբերտ Թատևոսյանը, բայց հասակը 1.98 է, բայց ինքը կարճ հասակ է համարվում։ 1.98-ը կարճ հասակ, բա ես ինչ եմ դեպքում համարվում։ Մականի հասակը 1.94-95 է, բայց ինքն էլ է պաշտպան, կարճ հասակ է, այսօր մի քիչ կարճ հասակը տարբեր բան է։ Դե լավ, մենք էլ ուրիշ տեղ ենք ռեալիզացվում հիմա, ոչինչ։ Դե ամեն մեկը թերություն ունի, ինչ-որ էլի։ Ես թերության մասին չէ, ես պլյուսների մասին եմ ասում։ Հա, ես մենք շատ ուրախ ենք, որ ձեր մոտ հյուր ենք եկել այսօր։ Շատ շնորհակալություն։ Մականի ջան, կուզես ինչ-որ մի բան ասես հայերին։ Tell something. I don't know. Hello. Հասկանում է հայերեն Մականին։ We're proud of you. We are glad to see you in Armenia. Thank you. I'm glad to be here. Yeah. Okay. Yeah. Ինքներդ ուրախ ես։ Ես հասկացա։ Բարև ձեզ։ Ես ռուսերեն կասեմ, որովհետև հայերենի քիչ վատ եմ խոսում։ Я приглашаю всех на игры, поддержать нашу сборную. 25 февраля мы играем против Албании, будет для нас очень важная игра, поэтому обязательно приходите, будет точно интересно. Вы говорили про футбол, но порой баскетбол смотреть намного интересней. Мы можем не один и два раза забить, а намного больше. Поэтому у вас будет время порадоваться за нас. Так что приходите, будем всех ждать и постараемся показать хорошую игру и обрадовать вас победой. Мы не сомневались. Ուրեմն, փետրվարի 25-ին բոլորս դեպի Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիր քաջա լերելու, ոգևորելու մեր տղաներին, որպեսզի նրանք հաղթանակ ունենան մեծ հաշվով։ Ես ուզում եմ ավելացնեմ, որ տանը միշտ պատերը ասում են օգնում են սպորտում, այս դեպքում բասկետբոլը 5 հոգով են դաշտում լինում եւ եթե տրիբունաները լեփլեցուն լինեն, ապա մենք կլինենք 6 հոգով ու կունենանք առավելություն, այնպես որ հույս ունենք, որ մեր մարզասերները կաջակցեն Հայաստանի ավականին։ Անպայման, շատ խորի մասն էր ձեր ասածը, շատ հետաքրքիր հրավիրելու ձև էր։ Այո, շատ, ամսի 25-ին կարծում եմ մենք էլ կլինենք։ Անպայման։ Լավ, եւս մեկ անգամ ծափարենք բասկետբոլի Հայաստանի ազգային հավաքականի մեր ներկայացուցիչներին, հաղթանակ իհարկե, մեծ հաջողություններ մաղթենք ու ցանկանանք մեր տղաներին։ Երկու օր առաջ սիրահարների տոններ, ճիշտ է։ Իհարկե։ Հիմա շուտով էլ Վալենտինի տոնն է, ճիշտ է։ Բա մենք այսօր պայմանավորվել ենք, չէ՞, որ ինչ որ սիրահար զույգի համար խաղարկություն են կազմակերպելու, որ մի զույգը հաղթի, նվեր ենք տալու, ճիշտ է։ Ճիշտ է։ Ահա։ Հիմա
Օրինակ, չգիտեմ, որ սեղանի, զույգ կա ձեր սեղանին նստած։ Դե համբուրվեք, որ տեսնենք, որ զույգ եք։ Դուք ամուսիններ եք։ Հա, չէ, ներողություն։ Մեզ պետք է զույգ, որը չամուսիններ են։ Դեր ամուսիններ չեն։ Ահա։ Չգիտեմ, պատահականության սկզբունք, 17 սեղանում կա նստած զույգ, օրինակ։ Ամուսնացած չեք։ Զույգ եք։ Միացապարություններով դիմավորենք։ Համեցեք։ Մենք մի քիչ ցենց ոնց որ ասում են խորամանկություն արեցինք, ձեզ բեմ հրավիրեցինք, մնացածը արդեն դու ասա։ Բարձր, բարձր ծափարություններ։ Ես շաքարվեցի։ Դու շատ ռիսկով ես։ Փլապի ազնակազմ ինձ։ Շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալ եմ իմ ընկերոջից Ալբերտ Ավետիսյանից։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Շատ մերսի։ Մենք էլ ենք շատ շնորհակալ, վայ ջան, սա իրոք շատ հուզումնալից պայր, ես շատ եմ սիրում սենց պայր։ Բարձր ծափարություններով ճանապարհենք Վահեին եւ Սոնային։ Բրավո։ Ընտիրեք։ Չարենց, գիտես ինչ կուզեի։ Ինչ կուզեիր։ Կուզեի ամառը շուտ գար, որպեսզի թար մրգերից եւ հատապտուղներից ամառային կոմպոտ վայելեի։ Լուիզա, պեչի սпасել ամռանը։ Անտարի ապրանքանիշը մտածել է մեր մասին։ Անտարի պահածոներում դու կգտնես ոչ միայն քաղցրահամ կոմպոտների լայն տեսականի, այլ նաև բանջարեղենային պահածոներ ու շատ համեղ մուրաբաներ։ Վաու։ Անտարի պահածոները պատրաստված են բնական հումքից, առանց կոնսերվանտների են ու վիտամիններով հարուստ։ Մմ, իրոք շատ համեղ է։ Հանրաճանաչ իտալական բրենդ Piazza Italian առաջարկում է որակյալ նորաձև եւ հասանելի գներով հագուստ ընտանիքի բոլոր անդամների համար։ Piazza Italia, Dalmagarde Mall-ի առաջին հարկում։ Չայկովը հանդես է գալիս թեյդա թեյերի նոր փաթեթավորմամբ, որոնք կարող եք գտնել Հայաստանի բոլոր վաճառակետերում, ինչպես նաեւ Մոսկվայի Չայկով խանութ սրահում, որը գտնվում է Բուխտայուկ մկատ 32-րդ կիլոմետր 4-րդ պավիլյոն համար 27 հասցեում։ Չայկով, վայելք, որից անհնար է հրաժարվել։ Իջևանի գինու կոնյակի գործարանի արտադրանք Սափոր Վարդագույն Չորգինին արտացոլում է Արենի խաղողի նրբագույն երանգները։ Իշնորի վիրդասական պատրաստման եղանակի հատընտիր խաղողը Սափոր գինու մեջ մարմնավորում է հայկական գինեգործության լավագույն ավանդույթները։ Իդեպ, Լուիզա, նկատել ես ինչ յուրահատուկ գեղեցկություն ունի Սափոր գինու շիշը։ Ակամայից հուշում է, որ այն կարող է հիանալի նվեր հանդիսանալ գեղեցիկ սեռի սիրտը նվաճելու համար։ Օլսել խանութ-սրահներում, հատկապես Մալացիա 82 հասցեում գտնվող մասնաճյուղում ներկայացված է կենցաղային տեխնիկայի հսկայական տեսականի՝ սառնարան, փոշեկուլ, օթորակիչ, հեռուստացույց, աշխարհահռչակ ապրանքանիշների ձեզ արդեն հայտնի անուններ։ Միայն օրիգինալ, ամենամաճելի գնով եւ պարտադիր երաշխիքային կտրոնով։ Վճարումը կատարեք կանխիկ կամ ապառիկ տարբերակով։ Առաջին 8 ամիսներին չեք վճարելու որևէ տոկոսադրույք։ Իրականացվում է նաեւ ապառիկի օնլայն հարցում։ Դրա համար անհրաժեշտ է միայն գրել Allsell-ի Facebook-յան կամ Instagram-յան էջերին։ Allsell. Քեզ հասանելի, դու հասանելի։ Չարենց, ինչ ես կարծում։ Մարդիկ, որ չսիրելով ամուսնանում են, հետո փոշմանում են։ Դե լինում են դեպքեր, որ սիրելով են ամուսնանում, բայց մեկը փոշմանում են։ Հա՞։ Այո։ Բայց գիտես, հին ավանդույթ կա։ Չսիրելով ամուսնանալու։ Չէ, ուրիշ ավանդույթ։ Հիմա կտեսնես։ Ինչ ես անում։
Մտնես լողանաս։ Առանց ինձ գամ ես գրքսեմ։ Բահաց կերել ես։ Դե լավ լողանալու ցամը հաց կուտես։ Դե անջատի։ Չէ դու անջատի։ Չէ դու անջատի։ Անջատես մը։ Հետո վեր արա։ Ալենկոմ գնանս տիլը։ Հետո վեր լասալը։ Հեչ պադես։ Արա լասա ո վեր արալը։ Եդ հեչ։ Ասում լասա արա։ Հեչ։ Արա սա թարսկը սիլեմ դեմքիդ գլուխդ կպոկա։ Ասում ո վեր արա։ Ոապ մտա աղջիկը նոր եմ ծանոթացել հետը։ Շատ իզուր էլ որ ծանոթացել ես տղա ջան։ Ինչի՞։ Դե լսի տղա ջան։ Դու արդեն եկա մարդը ժամանակն է որ ես քեզի ասեմ։ Ուրեմն մի 23 տարի առաջ դու հլա ծնված էլ չէիր։ Ես ու իմ մոդիկ ընկերս որոշել ենք քեզ բաշիկ հարթման ենք։ Բաշիկ հարթման է, ի՞նչ ա, երկարա վզիկի ուրիշ ձև, նա։ Չարա։ Էդ ի՞նչ ա, կարատեի ոչ, ա, ի՞նչ բաշիկ հարթման, ի՞նչ ա։ Բոքսի ոչ, այս հակը բոքսը ճակատը փոս կընկնի, արա։ Ի՞նչ կարատեի ոչ, դի լուրջ բան արա բաշիկ հարթման։ Ուրեմն ես իմ ամենամոտիկ ընկերոջից Սլավիկի, Սլավյանսկից։ Երեխավա որոշել ենք, որ եթե մենք մեծանանք, ես տղա ունենամ, ինքն էլ աղջիկ, իրար հետ պետք է ամուսնացնենք։ Ջոկով ես, ես տղա ունեցի, ինքն էլ աղջիկ։ Ինչ ես խոսում, բա բավոր չէ, հավանեմ այդ աղջիկը։ Պահ, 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 դա չէ դու ով ես, այ ծերտ։ Բրեդ Պիտն ես, ով ես, արա։ Խորիկն ես, Լևոնյան, ով ես։ Թե նրան հատիկի մեջ են գծով հրաշով պրոստը տղեն ես, արա, որ մենակ ատեն նկարին։ Լրցի տղա ջան։ Շատ են լավ անելու, տոշկի անելու, մերը սրտին։ Պապի չի։ Հավանել, բավանել չկա, արա։ Ես որ թե իմրեջ բաշի քարտմա է։ 2024 արա։ Ես էլ եմ արա բաշի քարտով փսակվել։ Ոնց։ Դու իմ մաման բաշի քարտնայով եք ամուսնացել։ Չէ, արա, մորից հետ առաջ մի հատ բեժուրա կարա դրա հետ։ Բայց քոնը տես չինելու, ցավը տանեմ տղես, քոնը շատ սիրուն, պուպուշ, երջանիկ կյանք ա լինելու։ Հեսա այսօր գալու են մեր տուն, կգան կծանոթանան կջոգես։ Ո՞նց գալու են մեր տուն։ Բահա արա, այսօր ձեր հանդիպան օրն ա, դեյթ ա էլի, ոնց ասեմ, դեյթ, դեյթ, սիվոդնո դեյթ։ Պապ գոնե սիրուն աղջիկա։ Շատ։ Շատ։ Ճիշտ է, սիրան 2 տարեկան վախտն եմ տեսե։ Շատ համով է խաղ, շատ։ Հա մի հաստատ դիպլոյա։ Հաստատ ցավը տալ։ Դապ դապ։ Հա դուրա ոնց որ։ Դապ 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 դապ։ Քեզ նորմալ կպայես, մի անգամից կսիրահարվես, արա։ Դապ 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 դապ։ Էկա, էկա։ Դապ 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 դապ։ Էկա, քիա։ Пожалуйста, это мой Луиси Котор Ахчика. Ай, он и сам. Он спаси. Хор Арев на экен верту. Хор Арев, я тут кянки вернем, Арсик Джан. Барове сеге вернем сортин. Как раз кани каса ичела хану, ты сага как цаун таланг. Па, карган мама и насинг чега. Мама сорти стула. Сусына, не карник. Эсэ гарноса. Карник, это сиру, симпатичный бой, папа кяж. Сиру. Բավական է, ծավալ։ Ոնց ես նոսը ռիսկ կանեմ, դա մուսկանեմ ռեջանը։ Բայց ո՞նց եմ ռիսկանում, ուստանեմ, բայց մարդիկ եկելեն արա, կբոքսեն։ Եկելեն մարդիկ արա, հանեք դուս այդ աղջկան։ Որ ուզեն ասա չես կարա հանես։ Նստեք։ Բեռնեմ քեզ, նստեք, նստեք։ Համեցեք, աղջիկս, հարսի ջան, դեք։ Դարաջ, բալես։ Նստեք աղջիկս, ձերդ։ Գորգենես։ Նստի ծավալ։ Ես եմ։ Քեզ ո՞նց խոստացել է, ես քան ժամանակ Ինչքան ուզող եկել աղջկաս, բոլորի ռադ եմ արել։ Ո՞վ պտի ուզեր, որ ռեմոնտի բրիգադ։ Դանաստաստեմ աշկը կթամպա է սա։ Հլ հելինը, ինչ ես նստել։ Հլ հելեք, հլ հելեք իրեր կող կայնեք մերքը, Տանը տանը։ Բլնայ ոնց է սասում իրան։ Բլ ոնց են ասա։ Շատ, շատ երեխե գլ ոնց են սասում։ Հա, ոնց որ Աստերիքսը Օբելիքսը լինի։ Արի բալես։ Ո՞տի քան դա։ Ալա, ալա մյա ձեռը քցի ոսեմ։ Դե փոքր փոքր զի։
Ադուր չէ աղջիկս դուքցի ձեռնակոսեին։ Արա, մի քիչ կստաղամարթավարի պայել։ Անտերոցիոն։ Այո, անտերոցիոն։ Բրադ Պիտո Անժելիկա Ջոլին կենկերե։ Մերը սաթե տվարի աչքը։ Կներե գելի պապջան, ես երածեմ։ Մերոպը էլի մի հատ բան հարցնենք, երեխուց հարցնենք, տենանք, երեխու դուրը եկա, մի բան էլ դու ասա։ Հավա, շատ սիմվոյա, ժակետը, ակնոցը շատ լավնա։ Դու այի ճոտկա, հետի բապանա, էն ատղե։ Հավնա, հավնա։ Ես, հերն եմ, ես։ Բաբջան, մենք բան ասում են, ռեմոնտանող սուրոն էր եկե։ Հա, հələ մենք կդերը քազարան չէր։ Ոչ քեզ կրում, այդ ամուսնանամ նույն։ Արա, արա դիցի հսում ես արդեն։ Դու բաշի անգաժներ դլավա մեզ արա։ Ասեմ բաշի քարտ մայ այս։ Էսի սո, պեչատա։ Էսի պեչատա, սրից ու խոչ կասի բա։ Մեր երեխեքը պատի իրար այդ ամուսնանան։ Ուրիշ երեխա չունեն։ Մնա տղա ունի։ Կարող ես ցոտի մտ տղ ունեն նայեն։ Հա։ Կարող տղեն ավելի։ Արա, ես ականջողով բաներ եմ խոսում, արա։ Ես ինչ չես դու արա դուս տալի, արա։ Արա, սերը հո առաջ է ուրիշի լավ, սերը ընթացքը մալ, գիտես ես ու մերը զզվում ենք իրար այս տարիներով։ Հետո կամաս-կամաս սկսում ատ ասել էլի։ Լսի, կարող է նույն երաժշտությունն եք սիրեմ, արա։ Արա, կարող է խոսքի նույն եղանակն եք սիրում, ասենք նույն տելևիզորի ֆիրմեն։ Նա ի՞նչ է դա բան։ Բամբացիկ դրանք մաներ բաներ են, ավելի կարևոր բաներ կա, ասենք օրինակի համար անկողինը։ Արա դու դրա մասին մի մտածի, ես հեսա կգնամ անկողնի շուրուպները կձգեմ։ Տոշնի ա, բամը թարթված էսի, խաշի թարթմայ ալը, բոքսը։ Երոպեի միջայլոց իմ աղջիկո ոսկի ձերքեր ունի, տղաջան, շատ համեղ բաներ ա պատրաստում։ Նա ինչ լավ ա։ Ինչն ա լավ, ինքը սարքելու ա, ինքն է ուտի։ Սուս մնա, մենք եք օգտվենք, արա։ Ամոչլնի ասելը, մեր աղջիկը գույսա։ Հա մենք չենք էլ կասկածում ցավը տանը։ Ժողովուրդ ջան, ես ձեզ մի հատ կարևոր բան պիտի ասեմ, պապաս էլ չգիտեր, նորություն ա։ Ինչ ա որ։ Ես չեմ կարա ձեր հետ աղջիկ այդ ամուսնանամ, որովհետև ես տղեկի եմ սիրում։ Այսի կոպյա պապնա, ոթավի կարա։ Անտիրություն ա, մեր աղջիկն էլ ա տղերքի սիրում։ Ամեն ձեր աղջիկը ինչ բաստաղայա որ։ Արա լսի, եթե մտքովս լավ բան ասա, ես ձեր սպալնի համար գարձիրով պտի առնել, չէ։ Ահա, էլ չես առնի։ Կա։ Ես չէ որպես ոնկաչ խոստանում եմ, որ իմ ոտը ձերտուն չի մտնի։ Արա։ Նորա սազի զրեմ, թե սրա այդ պլյուս բանկա, որ զոքաճը ձերտուն չգա։ Իսկ ընտանյական լոտոն ասեն շահում չի ունեցել, որ ես արա։ Էխի պտի գա, հազիմ պրծնում եք։ Չէ, չէ, բան ասա, շատ բան ասա։ Խմեմ։ Պապջան, լից խմեմ, էլ իսկականից, մա լից, լից խմեմ։ Արա, մենք խմենք, դու չէ, դու երբ այնց ես խմում։ Արդեն խմում եմ, լից։ Արա, չնայած։ Մի երկու բաժակ ասեմ քեզի, որ խմես, կարող ես սկսի դզել։ Ինչ երկու բաժակ, դու 3 տոննա բան խմեմ, որ մի բան անի։ Էլը եկա լա, ոչ խաբ լա։ Ես ի շասե ա, որ անգամ թափում ա։ Դու չես խմում։ Դու ես ի շաշով խմի։ Կորնես կդա։ Դե, բախտավորել եք, ես դեր կյանքին մեռնեմ, ես հասկանա գիտեմ։ Մի բարձի ծերանակ, ծերանակ։ Իմ մեր աղջիկն էլ ձեր համար լիքի երեխ եք բերի։ Հա, ոնց որ արդեն մեկի համար բերում ա։ Առաջարկում եմ մեր երեխեքը իրար հետ մի հատ մանգո պարեն։ Ինչ ասես։ Մանգո պարեն։ Մանգո պարեն։ Էլեք ձեր առաջի տանգո պարեն։ Էլի բալես։ Էլի շաղը ջան։ Էլի բալես։ Նորմալ կգրգես սաղ բռնելու դեպքում։ Դոսը տարակ բալես, ցելը պետք է տկե, դավայ։ Դինա, դավայ։ Ահ։ Բա երաժշտություն արա։ Մանգ չկա, պապ, մանգ չկա։ Չփանենք, էլի մանգ չկա։ Մանգ չկա, չկա, ոչինչ։ I believe I can fly. I believe I can touch the sky. It's a party every night and day. It's a very good feeling. Microphone is in the center. Arri, arri, Paolo. Arra, microphone is in the center. I'm going to go. Look at us. Asmer, Mac, Paolo. Բանանեն։ Ինչ անենք։ Մի հատ Մեղրամիս եմ ես որոշել իրանց նվիրեմ։ Բայց չգիտեմ, Դուբայ թե Եգիպտոս։ Լավ կլինի ինքը Եգիպտոս, ես Դուբայ։ Լավ Մեղրամիս կլինի ինքը։ Լավ հումորներ անում, հումորները տեղնա, հումորներ։ Ինչ անենք մենք։ Մերև սրտիտ, ես առաջարկում եմ իրանց թողենք մենակ։ Հա։ Մոդիկից մի քիչ քսփսվեն իրար, մի հատ իրար հոտ առնել, էլի ոնց որ, հասկանում ես։ Մենք էլ ցավը տանեմ, ես դեմի շենքի համոն։ Ես դեմի շենքի համոն թորա ունեցել։ Էթանք խոսանք, որ մենք էլ ենք թոր ունենալու, մեր թորների բաշիկարտման է։ Պրոբլեմ չկա, մենք ենք։ Բայց իմ խելքը գնում է բաշիկարտման երի համար։ Ես եկա, երի։
նորմալ կբդես։ Դալես քուլ չտաս։ Արի քնիկ։ Կյանքը զուգարան են կողնա։ Դոստեր։ Կարամ կան կող կտնստեմ։ Եթե կարաս տեղից այդ վեր կենա սարի։ Դա է շուտը։ Դե դու կարաս հարցեր տաս, ես կպատասխանեմ։ Հարց։ Հարց։ Դու ուռում ես։ Ինչ։ Ինչ։ Կներես, լարված եմ, հեսա ուրիշ հարց կտամ։ Դու չես ուռում։ Այ հորս արի ինչ ես խոսում։ Լավ, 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 հեսա ուրիշ հարց կտամ։ Դու կենթանի պահում ես։ Հլը որ չէ, բայց պապան համոզում է պահեմ։ Իսկ ես կենթանի շատ եմ սիրում։ Հա, երևում է։ Ինձ թվում է ամենաշատը գառու խոզը սիրում։ Դե խոսա, ինչի՞ չես խոսում։ Մենք պետք է իրար լավ ճանաչենք, ոնց ասում են՝ այր ու կին, մի մարմին։ Հա, պաստորը որոշել ես ինձ կուլ տաս։ Գիտես, ես ուզում եմ, որ դու ամեն ինչի մասին իմանաս։ Ես ընկեր եմ ունեցել։ Ոնց։ Բայց ձերոնք ասեն ընկեր չես ունեցել։ Հա, իրանցից թաքուն էի պահում։ Բա հետո խի բաժանվեցիք։ Դե պադվալում էի պահում։ Մի օր եկա պադվալ տեսա պարանները կտրել փախելա։ Այ օրը սրան։ Լսի, լավ, ի՞նչ է, Վիլեն, ի՞նչ է։ Մաթիլդա։ Մաթիլդա։ Մաթիլդա ջան, լսի։ Ձերոնք որքան, կասես ինձ չես հավանել, հա։ Ես էլ քեզ չեմ հավանել, ես քեզ դրա համար 5000 դոլար կտամ։ Հավաքել էի, որ ավտո առնեի, բայց հենա համարի ավտո եմ առնում։ Հա, 5000 դոլար։ Դրսը ասա չեմ։ 5000 դոլար։ Հա, 5000 իսկական է։ Կյանքումս առաջ անգամ եմ 5000 դոլար տեսնում։ Դզեց։ Բայց ես հիմա ի՞նչ անեմ։ Այս 5000-ը վերցնեմ, թե քեզ ուզեմ։ Չնայած այս 5000-ը դու ինձ անի չես կարախալես։ Արի մոտս։ Մոտեցավ ավարտին Women's Club-ի հերթական հաղորդումը եւ մենք կրկին պետք է սիրով շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Piazza Italia իտալական հանրաճանաչ բրենդին, շնորհակալություն ենք հայտնում Black Star Burger-ին, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին, մեր աղջիկների դիմը հարդարումը ինչպես միշտ ապահովելու համար, շնորհակալություն Melinek գեղեցկության սրահին, մեր աղջիկների ինչպես միշտ բարձահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ ուղիղ ժամը 21:00-ին VTV YouTube-յան ալիքում։